Ստեփանավանի նոր կառուցվող Աշոտաբերդ թաղամասը այսպիսի տեսք է ունենալու. Աշոտաբերդը հիմնվել է 1989 թվականին, այն ժամանակ լուծելով 88-ի ավերիչ երկրաշարժից անօթևան մնացած ստեփանավանցիների բնակապահովման խնդիրը։ Թաղամասում կառուցվել են երկհարկանի 24 փայտե շենքեր, որոնց շահագործման ժամկետը 25 տարի էր և արդեն լրացել է։ Բազմաբնակարանային համալիրի կառուցումը կառավարության ռազմավարական ծրագրերից է։ Թաղամասի կառուցումը իրականացնելու է քաղաքաշինության կոմիտեն։ Արդեն իսկ մեկնարկել է տեղակայման աշխատանքները, ունենք շինարարական մրցույթում հաղթող ճանաչված ընկերություն, որը կառուցելու է 15 բազմաբնակարան շենքեր, ունենալու ենք 308 բնակարան, որը պետության կողմից անհատույց տրամադրվելու է Աշոտաբերդ թաղամասում վթարային շենքերում բնակվող բնակիչներին։ Նախքան ծրագրի մեկնարկը ուսումնասիրվել է շենքերի տեխնիկական վիճակը, պարզվել է, որ շենքերը վթարային վիճակում են, որոշվել է ամբողջությամբ քանդել գոյություն ունեցող փայտյա շենքերը և կառուցել նոր թաղամաս։ Քաղաքաշինության կոմիտեն պայմանագիր է կնքել կապալառուի հետ, ծրագրի պայմանագրային արժեքը 10.6 միլիարդ դրամ է։ Ծրագիրը նախատեսված է իրականացնել 4 տարվա ընթացքում։ Քաղաքաշինության կոմիտեն արդեն իսկ պայմանագիր է կնքել տեխնիկական հսկողություն իրականացնող կազմակերպության հետ, մինչև օգոստոսի 5-ը կկնքենք նաև պայմանագիր հեղինակային հսկողություն իրականացնող կազմակերպության հետ։ Մինչև 2028 թվականը նախատեսվող բնակարանաշինական այս ծրագիրը իրականացվելու է փուլային, վթարային շենքերը միանգամից չեն ապամոնտաժվելու, համայնքը կկազմակերպի մարդկանց մաս-մաս վերաբնակեցումը, ապա կսկսվի գործընթացը։ Խրիմյանը վստահեցնում է, խստագույնս կպահպանվեն անվտանգության կանոնները, նոր բնակարանները տրվելու են ներքին հարդարմամբ ու կահավորված խոհանոցով, կառուցվելու են ճանապարհներ, խաղահրապարակներ, զրուցարաններ, տնկվելու է 1146 ծառ։ Ապահովելու ենք նույն քանակի բնակարաններ և մակերեսներ, ինչ քանակի որ քանդվում է։ Նախագիծը առանձնահատուկ է նրանով, որ առաջին անգամ պետական միջոցների ներգրավմամբ կառուցում է լիովին նոր թաղամաս, ծրագիրը իրականացվում է լրիվ պետության հաշվին։ Այս տարի կավարտվի Սպիտակում բազմաբնակարան շենքի կառուցումը, վթարային փայտե հանրակացարանային երկու շենքի փոխարեն կառուցվում է 4 մասնաշենքով ժամանակակից համալիր։ Զուգահեռաբար իրականացումը նաև առողջապահական բժշկական կենտրոնների շինարարություն, քաղաքաշինության կոմիտեի պատվիրակությամբ այս պահին իրականացվում է 8 բժշկական կենտրոնների շինարարություն, Աշտարակի բժշկական կենտրոնը, Տաշիրի բժշկական կենտրոնը, Վաղարշապատի բժշկական կենտրոնը, Արտիկի բժշկական կենտրոնը շուտով կմեկնարկի, հիմնականում նորն է կառուցվում։ Ինչ վերաբերում է հանրային ծառայողների բնակապահովման ծրագրին, կոմիտեն ամփոփում է 2014-ից ի վեր մայրաքաղաքում աշխվել է 3409 բնակարան, 1240-ը այս տարի։ Այս պահին մենք ավարտել ենք երկու ծրագիր այս տարի՝ Նոր Երևան թաղամասը և Avant Towers թաղամասը։ Բնակարանները բաշխված են, երբ որ պայմանագրերը ամբողջությամբ կկնքենք, ավարտենք բնակարանների, իրականացնենք նաև տվյալ բնակելի թաղամասերում ավտոկայանատեղիների վիճակահանություն։ Շինարարությունը գտնվում է ընթացքում, տեմպերը մեզ զգուշացնում են։ Եկամտահարկի վերադարձի կարգում փոփոխությունից հետո կոմիտեում ակնկալում են, որ բնակարանաշինական ծրագրի հանդեպ հետաքրքրությունը առաջիկայում մեծ կլինի մարզերում։ Մայա Խաչատրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։